Հատվող զուգահեռների մեջտեղում հայտնված իրական մարդկային ճակատագրեր յուրաքանչյուր աշխատանքային երեկով կիսաբաց լուսամուտներից ներս։ Բարև ձեզ, դուք միացել եք Երկրի TV 1 Talk Show-ին։ Արմավիրի Մարս, Զարթոնք գյուղ։ Շուրջ 6 տարի վարձակալությամբ հենց այս տանն է ապրում Սաթենիկը, 3 անչափահաս երեխաների հետ։ Հողագործությամբ զբաղվելու անհաջող փորձը հանգեցրեց նրան, որ այսօր ընտանիքի պարտքերն օրորի բազմապատկվում են։ Պարտկատերեր ու սպառնալիքներ։ Մի պարտկատեր ունեմ մեծ ամորից, ինքը ասում է, եթե հանկարծ իմ նշված օրը ժամին չբերես իմ գումարը 10, չգիտեմ քեզ կտանեմ թե երեխեքիդ, բայց մեկիդ վզից բռնած կտանեմ, կամ էլ ամուսնուդ ընդեղից դիակը կբերեմ, վատ է զգում, որ այդ կարգի ստորացման եմ ենթարկվում։ Սաթենիկի ամուսինը ընտանիքի հոգսերի պատճառով ամիսներ առաջ մեկնեց Ռուսաստանի Դաշնություն։ Ամուսնու գնալուց հետո 31-ամյա Սաթենիկը ստիպված է միայնակ դիմակայել բոլոր փորձություններին։ Զարթոնքի չտեսնված Զարթոնքը կիսաբաց լուսամուտների տաղավարում վախի ու սարսափի մեջ ապրող այս կինը փորձում է մեծացնել իր երեխաներին։ Տեսնենք, ինչ է նա պատմում անցյալից և ինչ է տեսնում իր ապագայում։ Դիմավորեք Սաթենիկ Սարգսյանին։ Բարի երեկո։ Բարի։ Դուք Արմավիրում եք ծնվել։ Այո։ Հետո որոշ ժամանակ անց տեղափոխվել եք մեկ այլ բնակավայր ապրելու և վերադարձել եք նույն բնակավայր, որտեղ որ ծնվել եք, իմ համար շատ զարմանալի էր, մի պատճառով, որովհետև նախկին դպրոցում ձեզ անգլերեն չէին դասավանդում, ինչը շատ եք սիրել։ Ուրեմն ծնվել եմ Արմավիր հենց քաղաքում։ Մենք այնտեղ ապրել ենք մինչև իմ երկրորդ դասարանի առաջին կիսամյակը։ Դրանից հետո տեղափոխվել են գյուղ ըստ ավանդույթի համաձայն, որ տան մեծը պապան ա եղել, պապիկս տուն ա սարքել, տեղափոխվել ենք այնտեղ ապրելու։ Հետագայում մենք դպրոցում անգլերեն չէինք անցնում, 9-րդ դասարանում ես բարեկամուհի եմ ունեցել հոկտեմբերանում, ինքը պատրաստ էր ինձ օգնել, ես անգլերեն պարապեի իր մոտ, որտեղ սիրում էի լեզուն։ Տեղափոխվեցի հոկտեմբերյան Արմավիր քաղաք, հենց հոպարենցս տանն էի մնում ու բարեկամուհիս ինձ օգնում էր, որ ես անգլերեն սովորեի։ Այնտեղ էլ հենց իմ նույն դասարանում գնացի ես դասի։ Հետո հոպարս ծաներ հիվանդացավ, որի հետևանքով մահացավ, այդ պատճառով մի քիչ այնտեղ ֆինանսական խնդիրներ առաջացան, ես նորից հետ եկա գյուղ։ Ու իմ նույն այդ իմ դասարանում էլ 10-րդ դասարանը ավարտեցի։ Հետո սովորել եմ հենց Արմավիր քաղաքում, ինքը հիմա կոչվում է Պետական Մանկավարժական Ինդուստրիալ Քոլեջ, առաջ անվանել են Եվգենյան Տեխնիկում։ Այնտեղ 3 տարի սովորել եմ մասնագիտությամբ։ Մասնագիտությամբ որպես անգլերեն լեզվի ուսուցչուհի։ Այդքան սիրել եք անգլերեն լեզուն։ Հա, շատ եմ սիրել, ուղղակի մեծ դժվարությամբ եմ սովորել, չնայած որ իմ այդքան տանջանքներին հետո չկարողացա աշխատել։ Դժվարությունը ինչ առումով, լեզուն էր դժվար տրվում, թե ուսման պրոցեսը։ Առաջինը հենց որ ես գյուղում չեմ անցել, դրանից հետո չեմ կարողացել մասնավոր պարապեմ։ Ուղղակի որ ես ընդունվեցի, մենք ծանոթ ունեինք, ասեց դու արի, ես կօգնեմ, եթե դու սիրում ես լեզուն։ Ընթացքում այդ արդեն լուծվելու հարց է, էլի, եթե դու շատ ես ուզում։ Ընդունվեցի քոլեջը, միևնույն ժամանակ 2 տարի ես դասախոսի մոտ պարապել եմ ու շատ-շատ էի տանջվում, անքուն գիշերներ եմ անցկացրել ու բոլորը զարմացել էին, թե ոնց հնարավոր է, էլի, այսքան տարական գիտելիքներ ունեցող մարդ ու սենց միանգամից առաջ գնա։ 3 տարի սովորել վերջացրել եմ, դրանից հետո ես մեր մոտ գյուղում Զարթոնքում աշակերտներ եմ պահել, մի 2-3 հոգի ունեցել եմ հենց քաղաքում Արմավիրում։ Այդ ընթացքում դասերի եմ գնացել, համակարգչային դասերի, դրա ու այդ ընթացքում ամուսնուս եմ հանդիպել, ներկայիս ամուսնուս։ Ներկայիս ամուսնուն։ Դե մեկը միակն է համենայն դպս ամբողջ պատմության մեջ ձեր ամուսինը, Գարիկը, որը անընդհատ սկսում է զանգահարել ձեզ։ Հա։ Բայց որտեղից է նա ձեզ տեսնում, որտեղ է տեսնում, ճանաչում, հավանում, որ սկսում է զանգահարել։ Դե որ անընդհատ գնացել եկել եմ, տենց տեսելա, հավանելա ինձ,
թե հիմա ոնց է ձեռք բերել իմ հեռախոսի համարը, ես ճիշտ ասած ոչ էլ հարցրել եմ, կարևորություն չեմ տվել։ Ու սկսեցինք հանդիպելը, ես չեմ ուզեցել սկզբում, հետագայում ես էլ չհասկացա թե ոնց, բայց մենք հանդիպում էինք իրար հետ, 2006-ին հանդիպել ենք, 2007-ի փետրվարի 4-ին ամուսնացել ենք, 2006-ի դեկտեմբերին նշանվել ենք։ Արագ չէր ամեն ինչ։ Չէ, ճիշտ ասած այդ տարիքում ինքը նպատակ ուներ, ես 24-ս լրացել եմ։ Հա, այնպես եք ասում, այն տարիքում կարծես 50-ն անց էի։ Դե փոքր, այդքան էլ փոքր չենք, որ դե հիմա այդպես ստացվեց, չեմ կարա ասեմ, ինքը հենց մտադրություն ուներ ամուսնանալու, ինքը նպատակ չուներ իմ հետ, ինչ-որ երկար ժամանակ հանդիպեինք, սիրածույկեր լինեինք, չէ, ուղղակի ինքը ասում էր, ես կարող եք սիրած ամուսիններ մենք ուզում, ասես ես նպատակ ունեմ քո հետ ամուսնանալու, հանդիպենք, շփվենք, այդպես էլ եղավ, 2007-ին ամուսնացել եմ, Սկեսուրիստանը ապրել ենք, մեծ ընտանիք են եղել իրենք։ Բազմանդամ շատ։ Հա, բազմանդամ, հա, 4 եղբայր են եղել, իրենց քուրն է եղել տանը, համերաշխ ընտանիք են եղել, ուղղակի սոցիալական պայմաններից ելնելով, հետո ընտանիքում նեղեր էլի ապրելու համար, այդքան մարդու համար, հետո որ պետք է առանձնանայք էլ համել։ Ուր պիտի առանձնանայք, կային պայմաններ ստեղծված էին դրանք, թե դուք պարզապես ստիպված եղաք առանձնանալու։ Հա, սոցիալական խնդիրներից ելնելով առանձնացել ենք, իմ առաջի երեխան ծնվել է 2009 թվականին, փետրվարի 20-ին, ինքը որ աղջիկս որ ծնվեց, մի տարեկան է լրացել է, ու մենք դուրս ենք եկել 2010-ի, նույն գյուղում վարձով ենք ապրել։ Ինչով էր գալիք զբաղվում, որտեղից էին ձեր ֆինանսական եկամուտները, որով ապրում էիք։ Կոնկրետ աշխատանք չենք ունեցել, ոչ ես, ոչ Գարիկը, զբաղվել ենք հողագործությամբ, ասենք ու ձերքի հետ էլ տենց առևտուր էր անում, ավելի առևտուր, բայց դա մշտական չէր էլի, ոնց որ սենց պատահական ստացվեր, աներ, ես Սկեսուրիստանից, որ առանձնացել եմ, ապահոված վիճակում չեմ առանձնացել, իմ հետ հենց ընտեղից էլ բերել եմ վարկեր, վարկ բերել եմ իմ հետ, որովհետև ընտեղ էլ անհաջող խնդիրներ առաջացան, բայց այդ տենց մի առանձնապես լուրջ բան չէր, ոնց ասաց իմ ամուսնու անունով էր, մենք մեր հետ այդ վարկը բերեցինք։ Ինչքան վարկի մասն էր խոսքը։ 500,000 մոտավորապես։ Ինչ նպատակով էր վերցրել վարկը Գարիկը։ Այդ ժամանակ, որ մենք դեռ ապրում էինք Սկեսուրիստանը, ինքը մի տարի հողագործությամբ զբաղվեց, բավականին լավ շահույթ ունեցավ, երկրորդ տարին նույնը կրկնեց ու լրիվ անարդյունք, անհաջող ստացվեց, ու մենք չկարողացանք փակենք այդ ծախսերը հողի հետ կապված, որովհետև մեր սեփական հողերը չի եղել, վարձակալական ա եղել, ու ինքը ստիպված էր վարկ վերցնել, որպեսզի այդ ծախսերը փակեր, որովհետև դա ոչ ոքի չի հետարքրում, ոնց կուզես բեր փակի, մենք առանձնացանք այդ վարկը մեր հետ։ Սկզբում մենք էլի ամուսինս զբաղվում էր առևտրով, քիչ թե շատ, դրա հետ միաժամանակ հողագործությամբ էլի զբաղվեցինք, այդ ժամանակ մենակ իմ աղջիկն էր, մի տարեկան էր, չեմ դժգոհում, այդ առաջի տարին լավ էր, որովհետև կարողացանք մենք մեզ համար որոշակի մեր հնարավորության սահմաններում ապրուստ ձեռք բերենք, չհաշված նրան, որ ես առանձնացել եմ, ոչինչ չեմ ունեցել, մենք մոտավորապես 10 օր հատակին ենք հաց կերել, մի խոսքով ոչինչ չենք ունեցել, նույնիսկ ափսե, կացա, ընդհանրապես ոչինչ, իմ տատիկս է ինձ օգնել հենց Արմավիրից, քաղաքից, ուղարկում էր ինձ այդ անհրաժեշտ պարագաները, ու մամաս էր ինձ օգնում, քիչ թե շատ, հա, ինքն էլ ասենք տենց մի ապահոված ընտանիք չեն էլի, որ ես հենվեմ իմ ծնողներին կամ ամուսնուս ծնողներին։
Որքան կուտակվեց գումար եւ իրականում ինչ չափի պարտքերի մասին է խոսքը, որ Գարիկն այսօր օտար հանրապետությունում է։ Ինչ նպատակով փախել, եթե պարզապես գումար է վաստակելու այնտեղ, պարտքերն այստեղ փակելու համար։ Իսկ ինը երեխաների հետ ներկայումս ապրում է ահու սարսափի մեջ։ Փոքրիկ դադարից հետո այս ամենի մանրամասները մեր եթերում են։ Սա Կիսաբաթ լուսամուտներն է, հեռու մի գնացեք։ Բարի գործերի հիշատակը վառ պահելու ամենալավ եղանակը դրանք կրկնելն է։ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամը Հայաստանում եւ Կիսաբաց լուսամուտների ընտանիքների փրկության ֆոնդը Միացյալ Նահանգներում միշտ պատրաստ է կանգնելու ձեր կողքին։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, միասին մենք կարող ենք ավելին։ Ամուսնությունից որքան ժամանակ էր անցել, որ իրականում պարտքերը այն մասշտաբների հասան, որ Գարիկը ստիպված եղավ ձեզ արդեն մենակ թողնել այստեղ 3 երեխաների հետ եւ գնալ։ Ավելի սրվեց վիճակը, ծայրահեղացավ անցած տարի։ Որովհետեւ անցած տարի մենք ընդհանրապես ոչ մի եկամուտ չունեցանք։ Պարքից ու այս տարիների ընթացքում առաջի տարին չեմ դժգոհում, լավ ա եղել, դե առանձնապես որ ասեմ, շատ լավ չէ։ Իմ մեր նման մարդու համար լավ ա, չեմ դժգոհում։ Երկրորդ տարին էլ մինչև տարվա վերջը, հենց տարվա վերջից սկսվեց մեր անհաջողությունը, որովհետև մենք հողատարածք էինք վերցրել, մի հեկտար հողատարածք էր ու վարձակալական, մենք սեփական չունենք հողատարածք ու ընդհանրապես ոչ մի արդյունք չենք ստացել, ու այդ ամբողջ ծախսերը մնաց հողի, ու մենք ստիպված սենց սկսեցինք արդեն վարկեր վերցնելը։ Հաջորդ տարին էլ էլի նույնը կրկնվեց, արդեն մենք ու սենց շարունակ ստիպված էինք մենք նույնիսկ վարկերը փակելու համար տոկոսով գումար վերցնեինք, որովհետև վարկերը երաշխավորներով ա, երաշխավորները քո պատճառով տուժում են, այն ինչ որ քեզ ա, ասենք վնաս, դու կարող ես, հա, նույնը նրան։ Այս պայդրությամբ որքան կուտակված գումար ունեք։ Այս պայդրությամբ մոտավորապես իմ պարքը հասնում է 30-ից 35 000 դոլար, որովհետև այդ ամբողջ այս տարիներին ա կուտակվել։ Իսկ ինչու եք ասում իմ, այլ ոչ թե մեր։ Դե մեր ես եմ, որովհետև ճիշտ ասած ես չեմ, հիմնականում շատ են ասում, որ իբր ամուսինն է մեղավոր, ամուսինը չի կարողանում այսպես անի, այնպես անի, ես չեմ նշում կոնկրետ Իրանը, իր անունը։ Բայց չեք էլ նշում ձեր երկուսինը, նշում եք ձեզ։ Դե գուցե հուզմունքից է, չգիտեմ։ Իսկ ովքեր են մեղադրողները։ Մեղադրողները հենց հիմնականում պարքատերերն են, մեկ էլ ասենք կողքից չհասկացող մարդիկ, որովհետև ես ինչքան էլ բացատրում եմ, որ դա մեր մեղավորությունը չի, ուղղակի անհաջողության հետևանք հատ չեն հավատում։ Ես ացած տարի ամբողջ ապրուստը վաճառեցի, որպեսզի պարք փակեի, բայց դա ոչ մի եղանակ չփոխեց։ Հիմա ես հայտնվել եմ նորից դատարկ տանը։ Եկեք տեղափոխվենք ձեր տուն, որտեղ դուք պատմում եք այդ մասին, որ ստիպված եք եղել վաճառել ամբողջ ապրուստը։ Նայենք։ Ողջ գույքը վաճառել եմ, անգամ վարագույրներից սկսած, ինձ տանը մենակ մնացել է բազմոցը ու այս փոքր սեղանը ու մեր անկողինը, ամբողջ միջատներ ա տունը։ Ես մեքենայի յուղ եմ քսել, որտեվ երեխաներին վնաս են տալիս։ Սա էլ չգիտեմ ինչ կարելի է ասել, երկուսը մեկում, բաղնիկ, խոհանոց։ Այստեղ մի փոքր անցք կա, մենք կարող ենք այստեղ լողանանք, այստեղից ջուրը գնա թափվի, ուղղակի հարմարվում ենք։ Անձրևին վերևից ամբողջությամբ ջուր ա, այստեղ ամբողջությամբ լիճ ա գոյանում, որովհետև ամբողջը բաց ա։ Ես թղթի կտորը, ես սա, ես եմ մի կերպ հարմարացրել, սարքել, մեքենան չի աշխատում, իմ ծանոթներից մեկն ա տվել, որ իբր վերանորոգեմ, օգտագործեմ, բայց չեմ կարողանում։ Ինչպես կարողանամ, եթե ես իմ երեխաները հացի խնդիր ունեն, հարևաններս, ասենք, մեկ-մեկին ձոգնում են, երեխաներին կերակրում են, օրինակ այսօր երեխաներն էլ ընդհանրապես առավոտյան մի բաժակ թեյ,
ընդամենը։ Երեկոյան էլ դեռ չգիտեմ թե ինչով եմ կերակրել։ Տանտերներին ինձ շատ անհանգստացնում, վարձի պատճառով ինձ ժամանակ ա տվել մինչև այս ամսվա վերջը։ Ուրիշ տուներ չեմ կարողանում գտնեմ, որովհետև պատճառաբանում եմ, որ երեք երեխա ունեմ ու անչափահաս նման տուն ես չեմ կարողանում գտնել։ Նման տունը լավ էր ասված որպես վերջին արտահայտություն, իսկ որքան է վճարը այս տան։ Տարին 180,000 էինք հենց սկզբից պայմանավորվել, մինչև այս անցած տարի ես մի կերպ կարողանում էի վճարել տան վարձը, վարկերով վերցնում էի, վճարում էի, որպեսզի փողոցում չհայտնվեի։ Իսկ անցած տարի ընդհանրապես էլ չկարողացա վճարեի, որովհետև անցած տարի ավելի ծայրահեղացավ մեր վիճակը։ Հիմա էլ անցած տարի ամեն տարի մարտ ամսին լրանում է, էլի տարին, որ ես պետքա 180,000 դրամ վճարեմ, ինքը ամսականով չի ուզում, ասում է ես տարով եմ ուզում, հա։ Գարիկը ինչպես որոշում կայացրեց գնալ, չեմ ուզում ասել մենակ ձեզ թողնել, բայց այն ու ամենայնիվ ստացվում է հենց այդպես, որ դուք այսօր մենակ եք և պարտկատերերի առաջ կանգնած, և սոցիալական պայմանների, և երեխաների խնամքի, և այն բոլոր խնդիրների, որոնք կան։ Այնպես ստացվեց, որ էլ ուրիշ տարբերակ չկար, ելքել չկար ընդհանրապես, Գարունը նախքան իր գնալ է, ինքը մեկ-մեկ կարողանում էր դաշտում աշխատեր օրավարձով, բայց այդ էլ տենց հիմնական չէր էլի, որ հույս դնեիր այդ գումարի վրա, ասեիր, իրան խոստացան, որ դու գաս Ռուսաստան, այնտեղ լավ կլինի էլի, մենք կանխիկ գումարեր քեզ կտրամադրենք, որպեսզի դու ուղարկես քո ընտանիքին, կիսով չափ մի քիչ թեթև լինի իրանց վիճակը, մինչև որ դու ունկնես հունի մեջ, բայց այդպես չեղավ։ Ինքը ամուսինս, որ նոր էր գնացել, սկեսուրս մի տենց 10 օր կարողացավ երեխաների խնամքով զբաղվել, որովհետև ինքը վատարող չա, իմ սկեսրարն էլ վատարող, ինքը ծաներ ինֆարկտ ա տարել, չէին կարա իրանք երեխեքին պահենք, կեսուրս էլ 60-նանց կին ա, ի վիճակի չէր, մի կերպ այդ մի 10 օրը պահեց, ես դաշտում աշխատում էի օրավարձով, երեխաների գոյությունն էի պահում, նույնիսկ դեռ միաժամանակ էլ մի 5,000 կամ 10,000, այդպես որ փոքր պարք էր լինում, երեխաներին էլ ինչ-որ սուղ պահում էի, որ գոնե այդ մանր գումարը կարեն այ վճարեի, այդ ա եղել, դրանից հետո որ էլ չկարողացավ սկեսուրս պահեր, ես ստիպված, ով պետք ա զբաղվել երեխաների խնամքով, ինձանից բացի, տենց մարդ չկար, մնացի տունը, ու ես ես ընթացքում ամուսինս չէր կարողանում գումար ուղարկեր, ընդամենը մի անգամ 1,000 ռուբլի ա ուղարկե, մի անգամ էլ 2,000 ռուբլի, էն էլ չգիտեմ թե ինչ ձևով այդ էլ հայթայթել, որովհետև ինքը աշխատել էր ու չէր կարողանում իր գումարը վերցնել, ամեն օր պատճառաբանում էին համբերեք գումար չկա, համբերեք գումար չկա, մեզանից չի, ստեղ ինչ-որ ռուսների հետ ա կապված խնդիրը, մի խոսքով ամեն անգամ մի պատճառաբանություն, այդ ընթացքում որ չկարողացան այդ առաջին շեֆի մոտ աշխատելուց մի բան դուրս չեկավ, որոշեցին մի ուրիշ տեղ տեղափոխվեն, թե հիմա այնտեղ ոնց են տեղափոխվել, հիմա որտեղ որ մնում են իրանք, գյուղ ա, այդտեղ իրանք հնարավորություն ունեք ունենալու, ես չեմ կարողանում հեռախոսով, որտեղ ես հնարավորություն չունեմ լիցքավորում անելու, հարևանս ա ինձ օգնում, այնտեղ իր եղբայրն էլ ա իր հետ, հեռախոս են իրանց այնտեղ ճարել, հարևանիս նոտբուքով ես կարողանում եմ էլի մեկ-մեկ զրուցեմ իրա հետ, հարևանը սա օգնում ինձ, ու ինքը նույնիսկ օգնում է, որ ես օրերա լինում, որ ոչ մի բան չի լինում, տանը հարևանս օգնում է երեխաներին հացով էլի, ընկերուհու ունեմ մեկ-մեկ ինքն ա ինձ օգնում, բայց դա ասենք նենց չի, որ իրանք կարողանում են ինձ ամեն ինչով ապահովեն։ Հիմա գանք այդ պարտկատերերի խոսակցությանը, հա, տեսանյութում ես երբ տեսա այդ արտահայտությունը, որ դուք թույլ եք տալիս կամ ցիտում եք պարզապես, որ կամ մի օր
ձեզ կվնասեն կամ երեխաներին կվնասեն։ Սա իրականում ինչ-որ հիմք ունեցող խոսակցություն է, թե պարզապես արագացնելու, ենթադրելու միջոց։ Ես չեմ կարա իրանց մտքերը կարդամ, բայց այն, որ իրանք ասում են, ես դա եմ արտահայտում։ Որքան եք պարտքում կոնկրետ այդ մոտ կարծեմ $2000։ Դուք դա մայր գումարն եք ասում, թե տոկոսներով հանդերձ, դա աճած գումար է, թե հենց այդ գումարը այդքան էլ վերցրել եք։ Չէ, դա հենց աճած գումար է, այդպիսի գումարներ շատ ունենք, մենք օրինակ հիմա մենք ունենք վերցրած, որ երևի թե խղճում են արդեն, տոկոսներն են կանգնացրել։ Երևի թե չեն խղճում, ոչ մի անհատ իրավունք չունի տոկոսով գումար հատկացնել, նախ սկսենք այդ տեղից, դա ապօրինի է մեկ։ Դուք այստեղ նշեցիք $35,000, ինչքանից այդ 35,000-ը ինչքանն է ձեր իրական պարտքը ու ինչքանն է տոկոսի մասը, ինձ կասեք ուղղակի, եթե հիշում եք։ Ես չեմ կարա հաստատ կոնկրետ չափ, որը բանկերին ու վարկային կազմակերպություններին չի վերաբերում, խոսքը անհատների մասն է։ Անհատներինը, օրինակ, ես չեմ կարող այտենց նշեմ թվերը, թվաբան։ Բանկերից ինչքան ունեք։ Բանկերից, հա, բանկերից ունեմ իմ անունով, ամուսնուս անունով, սկեսրը, մոտավոր թիվը ինչքան է։ Մոտավոր այտենց ամբողջը չեմ կարա ասեմ, չունեք ցուցակներ, թե դուք չեք հետևում։ Չէ, ունեմ, ոնց չունեմ, ուղղակի անկեղծ ասած ես թվերի հետ կապված շատ վատ հիշողություն եմ ձեռք բերել վերջի 2 տարին։ Ես կարող եմ ընդամենը մոտավորապես թվեր ասեմ, մոտավորապես ասեմ, բանկերից մոտավորապես ես կարող եմ ասել իմ անունով ինչքան ունեմ, սկեսրարի, ստեկորը, ստեկորս կնոջ, ես թիվ ասեմ։ Դուք այդ ամբողջը 2 տարվա մասին եք խոսում։ Չէ, սա ամբողջ տարիների կուտաշված դարմար է։ Որքան տարիների։ Դե արդեն 4 տարի է։ Թեկուզ 4 տարի $35,000-ը դա տարեկան ստացվում է $8,000 կարգի։ Այսինքն ամսական մոտավորապես $700։ Ուզում եմ հասկանալ այդ գումարը, այդ գումարվելը, չէ՞ որ մի պարտքի պատճառով մյուսն եք վերցրել, բայց մյուսը փակել եք փաստորեն։ Դա եմ ուզում հասկանալ։ Ասենք ես հիմա 1 միլիոն վարկ պետք է փակեմ։ Օրինակ ամեն ամիս այդ վարկը մարում է։ Ամեն ամիս, եթե դուք պարտք եք անում, որ այդ վարկը փակեք, ստացա որ համ պարտքն ամանում, համ վարկը, դա է հարցը սուտ։ Դե հիմա ես շատ-շատ տոկոսով գումարներ եմ վերցրել, որ ես կարողանամ վարկ փակեմ։ Կոնկրետ այդ $2000-ը չի հենց որ ես նշում եմ, ես դա օրինակ եմ բերում։ Մի քանի այդպիսի 2000-ը։ Դե այդպիսի շատ կա։ Շատ, ես հիմա ունեմ, որ կոնկրետ հենց $4000 մեկին, $3750 մեկին։ Դուք ճիշտ եք հասկանում, չէ՞, իրավիճակը։ Դուք հասկանում եք, չէ՞, որ ձեզ որևէ մեկը պատրաստ չի լինելու տալ այդ գումարը։ Խնդրով հետաքրքրված են լինելու մարդիկ, միմյան երեխաների սոցիալական վիճակը հաշվի առնելով։ Հասկանում եմ։ Ի վերջո, ինչպես մնացել է պարտքը ձերը, ոն ինչպես դուք ձևակերպում եք, մենք հասկանում ենք ձերը եւ ձեր ամուսնունը, ով այս պահին Ռուսաստանի Դաշնությունում, ինչպես դուք եք ներկայացնում, փորձում է գումարներ աշխատել, որպեսզի պարտկատերերին կարողանալ վերադարձնել այդ գումարները, պարտքը միևնույնն է մնում է ձերը։ Դու գիտակցում եք ամբողջովին, չէ՞ դա։ Գիտակցում եմ։ Հիմա ուղղակի այստեղ խնդիրը մեկն է, որ իմ երեխաները ոնց որ զոհ լինեն այս ամբողջ պատմության մեջ, ես չափահաս եմ, ամուսինը չափահաս է։ Դուք ինքներդ ձեզ պրոբլեմ եք ստեղծել, լավ, մեկը չեք կարող մարեիք, հաջորդը չվերցնեիք, այն մյուսը չվերցնեիք, հաջորդավար ինքներդ ձեր իրավիճակը բարդացրել եք, ինչու։ Բայց ով սպասի, որովհետև նախորդը փակելու համար պետք է մեկը եւս վերցնել, չկա գումար։ Եւսը չեն կարողացել, այն մյուս եւսն են վերցրել։ Բայց դու չես կարա չվերցնես, որովհետև քեզ ստիպում են, ոչ ոք չի հանգելի։ Կներեք էլի, այդ $35,000 վնասը դուք գյուղատնտեսությունից եք գրել, ուզում եմ հասկանամ այդ վարկերով դուք նաև ապրել եք, թե մենակ բիզնես կորուստներն է այդքան դարը, որտեղ լինում են մարդիկ, վեցում են փոց, ասում են նկում։ Աճը, գումարի աճը հենց տոկոսներն են շատացնում, չէ՞ որ դու հենց վարկերի համար ես տոկոս վճարում, իսկ այդ տոկոսները, եթե դու ռեալ, ասենք կոնկրետ եկամուտ չունես, կարող ես պահին առևտուրը ճողվելա, դու մի կերպ այդ
տոկոսն ես կարողանում վճարել, էլ չեմ խոսում կոմունալ ծախսեր, ասենք ես գիտեմ վարկերը ոնց են աշխատում, ես ուզում եմ հասկանամ դուք ինչքան վնաս եք կրել բիզնեսի արդյունքում ու այդ վարկերից ինչքանն է գոյացել, որ դուք վերցրել եք ու այդ գումարով ապրել եք։ Դե հիմա ես մի օրինակ բերեմ, ես կոնկրետ թվերով ռեալ չեմ կարող խոսամ, որովհետև ես այդ ամբողջը չեմ կարող, ես իմ հիշողության մեջ պահեմ։ Օրինակ, ես կոնկրետ այս հողատարածքի վրա ծախսել եմ, ասենք 1000-ից 1500 դոլար, որովհետև պատահել է, որ ես իմ երեխան փոքր ա եղել, ես լիարժեք չեմ կարողաց այդ աշտում աշխատեմ։ Մեկ բանվորներ էլ ենք ունեցել։ Դե դու դեք ասենք հիմա պատկիացեք դու 1000-ից 1500 դոլար գումար ես ծախսում այդ հողի վրա, չհաշված որ քոններ չի այդ հողատարածքը ու արդյունքում մի բան է ստացվում, որ դու ոչինչ չունես։ Այդ այն փողը, որ դու դրել ես այդ հողի վրա, էլի վարկով կամ պարկով ես վերցրել, կամ պատահում է, որ տեխնիկան սպասում է, ասենք համբերում է, պարկով ես անում, դեղորայքն է, պարարտանյութն է։ Ինչ է կաճեցրել ներեգություն։ Բանջարեղեն ու ավել մեր մոտ հիմնականում։ Դե ուրիշ են ինչ պետք արեն։ Բանջարեղեն, մեկ էլ ավել մեր մոտ։ Հիմա եթե դու ոչ մի եկամուտ չես վերցրել, հողի հետ կապված ծախսերը, ասենք պարքատերեր են համարվում, բեր մեր պարքը հետ դուր։ Նոր ձեզ փորձագետ ասեց, մասնավոր անձինք, ով որ ձեզ տոկոսով փող են տվել, իրականում իրավունք չունեն ձեզ տոկոսով փող տալու, այսինքն դու դատական կարգով կարող եք վիճարկել ու մենակ մայր գումարի մասին կարող է խոսքը գնալ, այդ մեկ։ Պարտքատերևը երբեք ոչ մի պարագայում իրավունք չունի սպառնալ ձեզ, դա քրեական հանցագործություն է առավել եւս երեխաների անունն, դու կարող եք դիմել իրավապահ մարմիններին այդ հարցով զբաղվելու, այդ երկուս։ Երրորդը մի քիչ մեկա տարօրինակ մթություններ են էլի մնում, ես հասկանում եմ, որ վնասներ կարելի է կրել, ես հասկանում եմ, որ վարկ եք վերցնում, հետո նախորդը փակում եք, նորն եք վերցնում, բայց ընդհանրապես 4 տարում 35000 դոլար գումար վարկ կուտակելը մի քիչ տարօրինակ է ամեն դեպքում, նույնիսկ վնասների պարագայում։ Մեր եթերում փոքրիկ դադար հիմա, որից հետո մենք կվերադառնանք կիսաված լուսամուտների տաղավար հասկանալու համար միայնակ մնացած այս կնոջ եւ նրա 3 երեխաների հետագա ճակատագիրը։ Հեռու միգրացիա։ Ընտանիք, որտեղ օրեցօր ավելանում են պարտքերը։ Բարև ձեզ, դուք դիտում եք կիսաբաց լուսամուտները, եթե մեզ նոր եք միացել, ծանոթացեք, խնդրեմ, այսօրվա թեմային։ Արմավիրի մարս, Զարթոնք գյուղ։ Շուրջ 6 տարի վարձակալությամբ հենց այս տանն է ապրում Սաթենիկը, 3 անչափահաս երեխաների հետ։ Հողագործությամբ զբաղվելու անհաջող փորձը հանգեցրեց նրան, որ այսօր ընտանիքի պարտքեր նորորի բազմապատկվում է։ Պարտկատերեր ու սպառնալիքներ։ Մի պարտկատեր ունեմ մեծ ամորից, ինք ասում է, եթե հանկարծ իմ նշված օրը ժամին չբերես իմ գումարը 10, չգիտեմ քեզ կտանեմ թե երեխեքիդ, բայց մեկիդ բզից բռնած կտանեմ, կամ էլ ամուսնուդ ընդեղից դիակը կբերեմ, փաթեսկու որ այդ կարգի ստորացման եմ եթարկու։ Սաթենիկի ամուսինը ընտանիքի հոգսերի պատճառով ամիսներ առաջ մեկնեց Ռուսաստանի Դաշնություն։ Ամուսնու գնալուց հետո 31-ամյա Սաթենիկը ստիպված է միայնակ դիմակայել բոլոր փորձություններին։ Զարթոնքի չտեսնված Զարթոնքը, եւ մենք այս րոպեին վերադառնալով տաղավար ուզում ենք հրավիրել այստեղ նաեւ Կարինե Զեյնալյանին, Սաթենիկի մայրիկին։ Բարի երեկո։ Դուք տեղյակ եք, որ ձնագնդի նման մեծանում են այն պարտքերը, որոնցով ապրում, փորձում էր աշխատանք ունենալ ձեր ընտանիքի դեմս աղջկա եւ փեսայի։ Տեղյակ եմ, ոնց չէ, ամեն ինչից էլ տեղյակ եմ եղել, բայց ասենք այնպես չի, որ կարողացել եմ իրանց կողքին լինել, իրանց օգնել։ Խորհրդով թե ֆինանսապես։ Ֆինանսապես, խորհրդով էլ, հա, միշտ ասել եմ, որ ասենք սենց չի լինի, աղջիկ ջան, բայց իրանք հողագործությամբ էին զբաղվում։ Հիմնականում իրանց խնդիրը այդ հողագործությունների հետ կապված էր։ Այսինքն ռիսկային էր դա։ Ահա, մշակում էին, կարողա վերջում եկամուտը նորմալ չլիներ, չբավարար էր, որ իրանք այդ իրանց վարկերից դուրս գային, պարտքերից վերջացնեին։ Ջրի հետ էր կապված խնդիրը։ Հող կար, ասենք վերցնում էին վարձակալական, հա, ամսա կարող է ամառվա կեսին արդեն ջուր չէր լինում, որ իրանք այդ հողատարածքը դրեին։ Եկեք ճիշտ հասկանանք իրավիճակը, դա միայն ձեզ մոտ էր, թե օրինակ ձեր հարևան հողակտորը մշակողի մոտ էլ նույն խնդիրն էր։
Մենակ մեզ մոտ չի եղել, էլի ասենք նման մարդիկ եղել են, որ ջրի հենց պատճառով իրանց եկամուտը չորացել է, ուղղակի կոնկրետ ասենք իմ նման մարդ չի եղել, էլի, գուցե դա իր վրա տենց չերևա, բայց ես որ արդեն իսկ ասենք ծանր դժվարությունով ապրող մարդ եմ եղել, այդ արդեն իմ համար ճակատագրական հարց է։ Դուք ինչը որ խոսում եք, 5 հոգանոց ընտանիքի մայր, դուք ասում եք ես իմ, ձեր ամուսինը ոչ մի, դուք եք այդ վարկերը վերցրել, ես դա չեմ կարողանում, հաղորդման ամենասկզբից ուղղակի ուզում էի լսեի ձեզ, որ գուցե պատասխանը լիներ։ Ես այդ մասին նույնիսկ հիշատակեցի մի անգամ եւ այո, տիկինը ասաց, որ հուզված է, գուցե պարզապես դրա համար, բայց ուզում եք շարունակեմ։ Ոչ, գուցե ճիշտ ասած ես չեմ էլ զգում, թե որ այդ ձև եմ արտահայտվում, անկեղծ ասած դաժե պարոն Մուրադյանը ասելուց հետո էլ չեք զգում։ Իսկ ինչ եք զգում առհասարակ։ Եվ երկրորդ հարցը, ձեր ամուսինը, ասենք թե խաղալու հետ, թմրամոլության հետ ոչ մի կապ չի ունեցել։ Չէ, ընդհանրապես նման բան ինքը շատ հեռու է, ինքը ընդհանրապես ոչ ծխախոտ է ծխում, ոչ խմում է, ինքը նման բաներից շատ հեռու է։ Սաթենիկ ջան, դու նշեցիր, որ եղբոր հետ է գտնվում, չէ՞, Ռուսաստանում։ Հա, հա։ Որքան ժամանակ է արդեն այնտեղ են։ Մայիսի կեսից գնացել են։ Եղբայրը կարողանում է օգնել ընտանիքին իրա, թե նույն վիճակն է։ Նույն աշխատանքն են, իրանք իրար հետ են։ Երկուսն էլ գումար։ Երկուսն էլ իրար հետ են։ Դե արդեն հասկացանք, եղբայրն է գումար չի ուղարկում։ Չէ, դե եթե իրար հետ են, նույն մարդու մոտ են աշխատում։ Դե ի՞նչ իմանամ, կարողա ձեր ամուսին ուղարկի։ Հա, չէ, եթե որ կա գումար, ուրեմն երկուսին էլ լինելու է, առանձին չի կարա տենց բան ելնի, որտեվ այդ տենց է հաստատ։ Լավ։ Սաթենիկ, հիմա որ հետ եք նայում այդ ամբողջ 48 ամիսների պատմությունը ձեր կյանքի, հա, այդ 4 տարին, որ պարտքը կուտակվեց, կա մի օր, կա մի ժամանակահատված, որ այդտեղ պիտի կանգ առնեիք ու չարակ։ Այ որ հետ եք նայում, մի ճակատագրական օր, չգիտեմ, շաբաթ, որտեղ որ պիտի ձեր կանգ առը լիներ, բայց դուք շարունակեցիք։ Օրինակ, եթե ես հիմա մտածեի այդ ձեր ասած այդ առաջվա պես, ես չէի վերցնի 10%-ով գումար ու վարկ փակելու համար, որովհետև ես այնքան 10%-ով գումարներ վերցրեցի, վարկ փակեցի, վարկը ստացա 10%-ով գումարը փակեցի։ Ներերություն, մինչև հիմա էլ չզգացիք, որ դուք ասում եք ես։ Անընդհատ։ Մենք։ Չէ, տեսեք, դա ձևական կլինի, որովհետև մարդը խորքից ուզում է ասել ես եւ ասում է, թե մենք ինչ ենք։ Չէ, իմ տպավորությունը, որ նա իր ամուսնուն հիմա ինչ որ բանից, ոնց որ ուզենա, այո, նա ոնց որ ամուսնուն նա պահպանում է ինչ որ բանից, իմ մտա այդ տպավորությունն է։ Իր ամուսինը դրսում է, հիմա հիմնական հոգսը իմ վրա է, որովհետև անմիջապես ես եմ հիմա առնչվում։ Առավել եւս որպեսի պաշտպանվեիք, դուք պիտի ասեիք ամուսինը, իսկ դուք ասում եք ես, դուք երևի ճիշտ չհասկացաք։ Մեզ մոտ այն դպավորությունն է, որ դուք ձեր ամուսնուն ինչ-որ բանից հետ եք պահում, պաշտպանում եք, հասկանում եք, ասես պատնեշ եք ամուսնուներով, որովհետև ես սպարքատերեր ունեմ, որ ինձ ասում են, որ գուցե ինքը փախել է, իրանք չեն հավատում, որ ինքը գնացել է աշխատելու։ Իրանք չեն կապնվում ձեր ամուսնու հետ, միայն ձեր հետ։ Ասում եմ ես, որ իրան դե 3 երեխայի մորը շատ ավելի քիչ վտանգ կսպառնի, քան այսինքն կապ չունեն ձեր ամուսնու հետ։ Դուք եք կապի մեջ մտնում, դուք եք խոսում այդ հարցերը։ Հա, հեռախոսի համար եմ տալիս։ Ահա։ Ասում եմ զանգահարեք իրեն, որովհետև ամուսինս ասում է, ասա թող ինձ զանգեն։ Ահա։ Իսկ իրենք ասում են, ոչ, մենք էստեղ ենք գալու գնանք։ Ու այդ անմիջապես ես եմ առնչվում պարքատերերի հետ։ Այդ եսը հիմա այն մոտ արդեն ոնց է, միշտ դա կա։ Ես ձեզ մի հարց ունեմ, հա, կարելի է։ Դուք անդադ ասում եք, իմ պարտքատերերը ես այնքան շատ գումար եմ վերցրել, այնքան շատ են։ Իսկ այդ ով էին այդ մարդիկ, այդքան շատ, որ ձեզ վստահելով, ես չգիտեմ, ինչի հաշվին են այդ գումարը ձեզ տվել։ Գիտեք, հիմա շատ դժվար է պարտքով գումար վերցնել։ Գիտեմ, հիմա շատ փոքր գումար մարդիկ իրար չեն վստահում պարզապես։ Այդպես ձեզ ո՞նց էին վստահում ու տալիս, ինձ համար հանելու կա, անկեղծ ասած։ Խոսքը նաև բանկերին ա վերաբերում, երբ որ բանկը վարկ ա տալիս, բանկը ունենում ա մի այնպիսի հենակե, հենբելու ինչ-որ կետ,
Բացի վարկային պատմություն, երբ որ տալիս են առանց գրավի վարկ, անպայման լինում է այն կետը, որտեղից ունեն ստանալու հետ ստանալու հույս։ Եթե մարդը անշարժ գույք բան չունի, վանկը իրեն կյանքում 35,000 դոլար չի տա։ Այդ 35,000 դոլարի առյուծի բաժինը մասնավոր անձանց է։ Ես ուզում եմ հասկանալ, ինձ էլ է շատ հետաքրքիր։ Դեզանից ինչ-որ մեկը ի վերջո ուզում է լսել Գարիկին, որի հետ մենք հնարավորություն ունեցանք կապվելու, այո, ես սպասում էի այս պահին կապվելու Ռուսաստանի Դաշնություն, լսելու նրա կարծիքը եւ տեսանկյունը այս ամենի վերաբերյալ եւ ինչու է ի վերջո թողել կնոջ երեք երեխաներին այս իրավիճակի մեջ ու հեռացել։ Առաջին հայացքից հենց այդպես էլ երևում է։ Ահա թե հեռախոսազրույցի ժամանակ ինչ պատասխանեց Գարիկը մեր հարցերին։ Պատասխանը ձեր ամուսինը պիտի այն պարտկատարերին տա, որոնք պիտի զանգահարեն, չէ՞, այն համարով, որ դուք եք տալիս։ Խնդրեմ, բոլորը լսեցին, բայց դրանից ոչ մի բան պարզ չի, այսինքն հասկանալի է, կունենամ, կտամ, ես չեմ հրաժարվում իմ պարտքերից։ Ես լսեցի, ես ժամանակին առաքիչ էի աշխատում ու տենց պարտքով խանութներին տալիս էինք։ Ու լինում էին դեպքեր, որ ասենք մեկի տարվա վերջ 200,000 կուտակվում էր, ասում էի՝ «Բախբեր, փակեք»։ Դե քիչ-քիչ կտամ, հիմա չունեմ, ի՞նչ պետք է, հա մեկի թոփ գնում են Ռուսաստան, կիններ մնում մենակ, դե կնոջից ես օրինակ իսկ անգամ չէի թույլ տա գնալ կնոջից բառնայ, ասում էր՝ «Դե մարդս կուղարկի»։ Մեկի հոբ գնում էր կիննել արդեն Ռուսաստանում, ասենք հասցե չկա, բան չկա, հարազատներ չունեմ։ Ես չեմ ուզում ինչ որ դատողություններ անել, բան, բայց պատասխանը դուք 35,000 պարտք ունեք դոլար։ Ձեր ամուսինը ասաց, որ ստանում եք 40,000 ռուբլիի կարգի։ 40,000 ռուբլի ստանալով, որպեսզի ինքը համ իր ծախսերը հոգա, համ ձեր ծախսերը հոգա, համ պարտ փագի, ինքը մինչև Քրիստոսի երկրորդ գալուստ է չի փագի պրծնի, էլի, դի ասենք 30-ից 40,000 ռուբլի, այդ մոտավորապես 1000 դոլարը չի անում։ Դա մոտ 320,000 դրամ է։ Էն էլ հիմա, որ կուրսն էլի չելա, ավելի շատ։ Այսինքն այն ինչ ձեր ամուսինը փաստացի ասում է թարգմանաբար, պարտկատերն կարում է, որ ես ձեր պարտքը չեմ վերադարձնելու, ես ձեզ գցեցի։ Հասկանու՞մ եք ինչ է ասում ձեր ամուսինը։ Բայց ինքը դες տղացի։ Դե եթե ասում ես քիչ-քիչ կփա։ Լավ, Սաթենիկ ջան, համարենք էստեղ ձեր պարտկատերերից շատերը ձեզ հաղորդումը կդիտեն։ Այ մենք բոլորս անցալում ենք այն, ինչ որ անցալում ենք ու ասում ենք, որ ձեր պարտկատերերն էլ այդպես պիտի անցան, այս իրավիճակին այդպեսի անդրադարձ պիտի լինի։ Այ դուք ձեր տեսանկյունից ասեք, համարեք ձեզ դրեք այդ պարտկատիրոջ տեղը մի պահ ու պատկերացրեք, որ մի գուցե վերջին գումարը տվել է ձեզ։ Ինչ ունեք ասելու։ Այ ինքը իրավիճակը ինչ աչքերով նայեն պարտկատերերը այս իրավիճակին ու հանգուցալուծումը ո՞նց եք տեսնում։ Ես լիովին հասկանում եմ պարտկատերերին, ես իրաց չեմ քննադատում։ Ես հենց իրենց աչքերով նայում եմ, որ ես լինեի ինչ կանեի։ Ես իրաց չեմ քննադատում, որովհետև ես պարքատեր ունեմ 4000 դոլար պիտի տամ, մեկը կա, որ ասենք 3000 դոլար, իսկ վարկերը կոնկրետ ինձ ուղակի կներեք, ես չեմ կարողանում թվերի հետ կապված հիշեմ, բայց մոտավորապես 5-ից 6 միլիոն իմ բանկային, ասենք, գումարնա, ու դա ամբողջը մեր ամուսնուս անունով է, իմ անունով է, տեքորս, կեսրայրիս, տեքորս կնոջ։ Ասում եք, եթե ձեր տեքը, ձեր կեսրարը, ասում եք իմը։ Իրենք են ծախսել։ Մենք վերցրել ենք, որպեսզի այդ պարքերի համար ենք վերցրել։ Հիմա ես պարքատերում, մենք պարքատեր ունենք, ինք ասում եմ իմ ամբողջ տարվա կուտակված տոկոսները բեր տուր ինձ։ Ես չեմ կարողանում, մենք չենք կարողանում այդ տոկոսները վճարենք։ Դու ստիպած ես այդ վարկը վերցնես, որպեսզի կարողանաս ստանես այդ տոկոսները մենակ գոնե վճարես։ Ախր, ես ասեցի, որ անհատ մարդը իրավունք չունի տոկոսով փող տալու գումար։ Լուսա, շատ բան ենք էստեղ ասում, հասկանու՞մ եք։ Էստեղ այն ինչ որ մենք ասում ենք իրականության մեջ, դժվար թե գոնե երբեմն գործում է։ Այո, նման օրենք կա, բայց քանի այո տոկոսով գումար կա, եւ քանի այդպիսի մարդ կա, որը պատրաստ է նույնիսկ 20%-ով գումար վերցնելու։ Փոքրիկ դատարից հետո ես կարծում եմ մենք վերջապես կստանանք այն պատասխանը, թե ինչու է այս աղջիկը պարբերաբար ասում ես եւ իմ պարտկատերերը։
Հեռու մի գնացեք։ Եթե ամենափոքր օգնությունը մարդուն պատրաստ է երջանիկ դարձնելու, ապա ինչու չտալ նրան այդ փոքրիկ երջանկությունը։ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամը Հայաստանում և կիսաբաց լուսամուտների ընտանիքների փրկության ֆոնդը Միացյալ Նահանգներում պատրաստ են կանգնելու յուրաքանչյուր ընտանիքի կողքին։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք միասին, մենք կարող ենք ավելին։ Ես նայելով նախնական մեր զրույցի ինֆորմացիային մի բան հասկացա, թե որտեղից է գալիս ձեր ես-ես-եսը։ Կասեք ինձ, դուք ինչպես եք, ինչ տարբերակ եք մտածել, որով պիտի դուրս գայեք այս իրավիճակից, ճահիճից, որտեղ դուք օրեցօր ավելի խորն եք գնում։ Տարբերակը մեկն էր, որ հույսեր էին կապում, որ ամուսնուս աշխատանքը լավ կլինի, որ այս վիճակից դուրս գա։ Գուցե ձեր մայրիկը պատմի այն, ինչ մեզ նախնական զրույցում էր պատմել։ Ինչ էր մտածում ձեր աղջիկն անել, որպեսզի իրավիճակից դուրս գար։ Ասեմ, ես ճիշտ իրան չեմ ասել, որ կասեմ, բայց հիմա ես կասեմ այդ մասին։ Շատ լարված վիճակի մեջ էր ինքը գտնվում, ասում էր, «Մամ, ես էլ չեմ դիմանում, ես բոլորից գաղտնի կգնամ, իմ անալիզ կտամ, իմ երիկամս կվաճառեմ»։ Ես եմ ահագին իրա վրա զայրացել, ասի, «Ամուսնուդ հետ կկանչեմ, թող գա քո գլխին կանգնի, դու հանկարծ քո գլխու տենց բաներ չանես, դու մտածի քո երեխաների մասին, տենց հո չի լինի, այ բալամ»։ Իրա մոտ ահավոր լարված վիճակ ա։ Շատ, իրա վիճակը շատ լուրջ է հիմա, երեխաների հետ չի կարողանում հանգիստ վերաբերվի, հիմա հիմնականում ավելի լավա, որ ասենք իրա երեխաների վիճակը մի քիչ կարգավորվի, գոյնակ տեսնի իրա երեխեքը նորմալ սնվում է, նորմալ տեղ են ապրում, այդ վիճակը իրան մի քիչ կհանգստացնի։ Սաթենիկ, բացի մայրիկը ինչ-որ մեկը գիտեր ձեր որոշման մասին։ Չէ, ոչ։ Սաթենիկ, որտեղից էիք լսել այդ ինֆորմացիան, որ կարելի է երիկան վաճառելով մեծ գումարի տեր դառնալ։ Չգիտեմ ճիշտ ասած ինչ գումարի տեր կդառնայի, թե ոչ։ Լավ, հարցս ավելի ուղիղ տամ։ Դուք մտածել եք, թե ձեզ ինչ-որ մեկը առաջարկի արել։ Ոչ, ես ուղղակի մտածել եմ, որ ամեն քայլի կգնամ, որպեսզի գոնե մի քիչ թեթևանանք այս վիճակից։ Ինչ թվում է համենայնպես հոգեբանների համար ձեր պատասխանը և այս վերջին 45 րոպեների եսը շատ հարցերի պատասխան տվեցին։ Պարտքերը ձերն են, ձեր ու ձեր ամուսինը, բայց երեխաները ինչպես ասում են ձերն են, բայց նաև մերն են ինչ-որ միտեղ։ Ես ուզում եմ ծանոթանալ ընտանիքի երեխաների հետ։ Просто подавись. Тетрерун, да? Тетрер, пикич. Бедок. Баба с герои, дизи. Бетес кадмец. Тухта тувел. Сейчас успеем удедам, тату крич. Эдер, хэки талисем, коцну мэм бикич, мати тунем. Мэхаба сарку мэг тун. Некулдерум. Կներեք էլի, այս ձեր երեխան երազում է թուղթ ու գրիչի մասին, ձեր ամուսինը չգիտես որտեղ է ու չգիտես ինչու։ Ես խնդրում եմ այս իրավիճակին մի քիչ ավելի սուրտ կողմից չնայենք, որտեվ ամեն դեպքում Սաթենիկը սահմանագծին է կանգնած։ Ու ինձ թվում է, Սաթենիկ ջան, քո հետ շատ ավելի շատ բարդ բաներ են կատարվում ու կատարվել, որոնց մասին դու չես խոսում։ Ինձ թվում է, Սաթենիկը շատ ավելի վատ որոշումների առաջ է կանգնել, որոնց մասին չի բարձրաձայնում։ Ես ամեն ինչի փրկության ելքը տեսնում եմ շատ ավելի այլ կերպ, քան երիկամը վաճառելն է։ Բայց ես Սաթենիկին ուզում եմ մի առաջարկ անել։ Սաթենիկ ջան, դու երիտասարդ, շատ գեղեցիկ կին ես, ու այդ 35,000 դոլարը, որը քեզ այդպես անհասանելի պարտկացուցակ է թվում, ես քեզ հիմա մի բան ասեմ, իմացիր։ Մենք քո պարտքերի հետքերով կգնանք, կարծում եմ կիսաբաց լուսամուտների փորձագետներից, որոնք էստեղ չեն, բայց որոնք որ իրավական կողմի ներկայացուցիչներ են, եւ հավատա, որ դու կլինես միայն քո մայր պարտքերի տերը, ոչ թե դրանց տոկոսների գոյացած։ Ու եթե ստացվի, որ դու այս տարիների ընթացքում դու եմ ասում, որ դու ես անընդհատ ասում ես, քեզ էլ դիմում եմ դու, որպես եզակի թվով եմ դիմում, եթե պարզվի, որ դու այս տարիների ընթացքում մարել ես տոկոսի տեսքով այդ մայր գումարը, քո պարտքերը կզրոյանան, հավատա։ Ամեն, համենայն դեպս այդպես օրենքն է ու օրենքը կգործի օգուտ ի շահ քեզ։ Իսկ մնացած չեմ խոսում բանկերի մասին, բանկերի հարցը կարելի է իրավական հարթության մեջ շատ ավելի հեշտ լեզու գտնել, քան այդ, չգիտեմ, վաշխառում մարդկանց հետ, որոնք ավելի այլ տեսակի են։ Բայց դու հիշի, որ այն որոշումը, որը որ դու կայացրել ես, այդ
փրկության եզրը չի։ Որտեղ եթե դու որոշես վաճառել երիկամդ, որոշես կյանքիդ վերջ տալ, կամ փորձես դրանից որևէ մեկը իրականացնել, քո 3 բալիկները պատկերացրու թե ինչ կլինի նրանց հետ։ Կամ ավելի լավ է մի պատկերացրու, որտեղ այդպիսի բան դու չես անի։ Որտեղ այն ինչ որ եղել է քո 32 տարեկան հասակում։ Այն ինչ որ դու ապրել ես, այն ինչի միջով որ անցել ես, արդեն անցել ես։ Ու այն ամեն ինչ, ինչ որ մեզ չի սպանում, մեզ ավելի է ուժեղացնում։ Այս պարագայում դու վառ վկանես դրա։ Տիկին Ծատուրյան, շատ իհարկե բարդ, շատ բարդ իրավիճակ է, ես մաղթում եմ իհարկե, որ դու քո ուժերը հավաքես, ու նաև որ մենք ստեղ բոլորս նստած հասկանանք հետևյալ բանը, որ երբ որ մենք սկսում ենք սխալ գործել, հասկանանք, որ արդեն սխալ է և կանգ առնենք, ոչ թե շարունակենք սխալը այն աստիճանի, որ դառնա բերի փակուղի անելանելի վիճակի մեջ, որ մենք դա բոլորս հասկանանք։ Իմ համար որոշիչ դրվագը հեռախոսազրույցն էր, ես ամեն ինչ լսեցի ինտոնացիայի մեջ, բացի ափսոսանքից կամ էլեմենտար իրավիճակի լրջությունը զգալուց։ Կներեք, բայց ես չեմ հավատում, որ ձեր մասին չի խոսքը։ Ես կարծում եմ, ես ամեն ինչի հիմնական մեղավորը ձեր ամուսինն է, ով ցոփուշվակ կյանքով 4 տարի ապրել է, ասել է որոշակի բան չմտածելով, թե ինչ է վերադարձնելու, հետո էլ թողել գնացել է Ռուսաստան, սաղ բեռը թողելով ձեր վրա, ինչը չգիտեմ, ցավալի է, երեխեքն են, իրոք ամենամեղքը երեխեքն են, որ հիմա այս ամեն ինչը այս կամ այն կերպ անդրադառնալու են նրանց վրա։ Վլադիմիր, ես իրականում կասեմ, որ իրոք շատ բարդ իրավիճակ է, և այն ինչ դու որոշել ես անել, ուղղակի կասեմ, որ հետ կանգնես այդ մտքերից, ապագան երեխաներիդ է, և դու պետք է իրենց կողքին լինես։ Չեմ հասկանում իրոք, և շատեր էստեղ չհասկացան, թե 10-15 հազարից հետո ինչու կանգարջ չեղավ և հասավ միջև 35 հազար պարտքի, ուղղակի կասեմ, որ ավելի խելամիտ լինեք և ձեր ամուսինն էլ հասկանա, թե ինչ կան լուրջ է իրավիճակը և պարզապես հեռավորության վրա այդպես սպասեք, կլինի, կտամ, պետք այն նա գիտակցի, որ ընտանիք ունի այստեղ թողած և ցանկացած բան կարող է տեղ ունենալ։ Ուղղակի կասեմ ձեր պարտքատերերին, որ ավելի համբերատար և խելամիտ գտնվեն և ինչպես հաղորդման սկզբում հնչեց, որ ձեզ կտանեն, երեխաներից մեկին կտանեն, չէ, չի կարի նման բաներ ասել և առավել ևս իրագործել։ Այդքանը։ Այն ամենայնիվ, եթե նման հայտարություն է, սա հայտարություն է հանցագործության մասին, եթե ձեզ նման սպառնալիք է արել, բայց մի կողմից ուզում եմ նայել մարդկանց, ովքեր ինչ-ինչ քայլերից դրտված ձեզ գումար են տվել, անձնական շահից, պարզապես ձեզ օգնելուց, չնայած երբ տոկոսով գումար է մեկը մյուսին տալիս, երբեք օգնելու ցանկությամբ դա չի անում, և եթե անում է, ապա միայն սեփական անձի համար օգնություն։ Ես հասկանում եմ, թե ձեր դիտակետից որքան դժվար է նայել այն ամենին, որտեղ դուք ապրում եք։ Ձեր ամուսնու համար համոզված եմ ավելի թեթևը, քան ձեր։ Դա միանշանակ։ Եվ այն դժվարությունները, որոնք դուք ձեր մեջ աճացնում եք և դա երում է, միայն ավելի է բարդացնում իրավիճակը։ Մեզային յուրաքանչյուր ամենամեծ զենքը, որը ունի, դա խոսելու կարողությունն է։ Եվ դուք այդ զենքին վատ չեք տիրապետում։ Խոսելով կարելի ամեն ինչ հասկանալ, և այո, շատ պարտկատերեր ձեր, այսօր գուցե թողարկումը նայելուց հետո հասկացան, որ գուցե իրավիճակն ավելի լարված է և ավելի ծայրահեղ է, քան նրանք էին պատկերացնում։ Երեխաների վաղվա օրվա հարցում ես խոստանում եմ, որ մենք կփորձենք աջակից լինել անպայման, բայց ձեր ու ձեր ամուսնու կուտակացի համար պատասխանատու եք դուք։ Նկատի ունեմ ձեզ հոգնակիով, ձեզ ու ձեր ամուսնուն։ Առողջություն ձեզ։ Շնորհակալություն բոլորին ուշադրության համար։ Դուք դիտում էիք Կիսաբաց լուսամուտները։ Եթե կան հարցեր, որոնց պատասխաններ եք փնտրում, եկեք դա անենք միասին մեր տաղավարում։ Մենք պատրաստ ենք այստեղից ձեր հոգսը դարձնելու մերը, ձեր ցավը կիսելու և իհարկե ձեր ցանկացած թեման քննարկելու 06053317 սպասում ենք ձեր արձագանքին։ Այսօր այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, ցտեսություն։